Վերնագիրը բավականին հետաքրքիր եւ հուսադրող է։ Հանդիպում Աստծո հետ։ Ինչ լավ բան է հանդիպել Աստծո հետ, արարչի հետ, այն մեկի հետ, ով քեզ ասելիք ունի եւ այդ ասելիքը շատ կարեւոր է քո կյանքի համար։ Նախ բացենք Աստծո խոսքը Նոր Գտակարան Գործ Առաքելոց 17-րդ գլուխ։ Մի քանի համարներ ընթերցենք 24 համարից սկսյալ։ Գործ Առաքելոց 17:24։ Սա այն դրվագն է, երբ որ Պողոսը Աթենքում հրապարակի մեջ իր 4 կողմը հույներ են կանգնած, որոնք նոր իմաստություն, նոր փիլիսոփայություն են փնտրում, եւ եթե մեկը նորություն ունի ասելու, պատրաստ են լսելու, եւ ահա ճիշտ այդ հավաքված մարդկանց մեջ Պողոս Առաքյալին Աստված Սուրբ Հոգիով խոսելու շնորհքն է տալիս, եւ Պողոսը խոսում է բաներ, որի մի հատվածը պիտի ընթերցեմ միայն։ Այսպես է ասում. Աստված, որ ստեղծեց այս աշխարհը եւ այն ամենը, որ նրա մեջ կա, նա է Տերը երկնքի եւ երկրի։ Նա ձեռակերտ տաճարներում չի բնակվում, ոչ էլ մարդկանց ձեռքերով է պաշտվում մի բանի կարոտի պես, նա է տալիս ամեն բանի կյանք, շունչ եւ ամեն ինչ։ Մեկ արյունից ստեղծեց մարդկանց բոլոր ազգերը, որ երկրի բոլոր երեսի վրա բնակվեն, հաստատեց որոշված ժամանակներ եւ նրանց բնակության սահմանները, որ փնտրեն Աստծուն ու խարխափելով թերևս գտնեն նրան, թեև նա մեզանից յուրաքանչյուրիցս հեռու չէ։ Աստծո մասին է խոսում եւ մարդու կյանքի իմաստի ու նպատակի մասին, եւ ներկայացնում է Աստծուն որպես ստեղծիչը, արարիչը բոլոր բաների, եւ ոչ միայն ստեղծիչը, այլ նաեւ հոգ տանողը, կերակրողը իր ստեղծագործության։ Նրանով ենք ապրում, շարժվում, կանք եւ ամեն բան նրանից ենք ստանում, եւ բոլոր ազգերին մեկ արյունից ստեղծեց, ասում է Առաքյալը, Ադամին նկատի ունի, եւ մենք բոլորս մեծ հաշվով եղբայրներ եւ քույրեր ենք, բոլոր ազգերը, մարդկային ցեղը, եւ որոշեց նրանց սահմանները ապրելու, հետաքրքիր է ազգերի սահմանները, եւ նաեւ նրանց բնակության սահմանները, ժամանակը, եւ այս բոլորը Աստված արեց, ուշադիր եղեք, նպատակը մեկն է, որպիսի փնտրեն Աստծուն եւ խարխափելով թերևս գտնեն նրան։ Այս կյանքի գերագույն նպատակը բոլոր ազգերի համար, բոլոր մարդկանց համար Աստծուն փնտրել եւ գտնելն է։ Խարխափելով, որոնելով, շոշափելով, փնտրելով պետք է գտնենք։ Այսինքն, եթե մութ է առջևը, շոշափելով նույնիսկ թերևս կարող ես գտնել Աստծուն, եւ սա է մեր կյանքի նպատակը։ Բայց ինչու մենք շոշափենք, խալխափենք, վերջի համարի մեջ ասում է, թեև ինքը մեր յուրաքանչյուրիցս հեռու չի, Աստված մոտ է։ Պողոս Առաքյալը կարծես կարևոր բոլոր դետալները հույներին հայտնեց, որ մեկ Աստված կա, որը ստեղծիչն է, նպատակ ունի այդ Աստվածը, մարդկությունը ինքը ստեղծեց, նպատակը, որ մարդը իրեն փնտրի եւ գտնի, եւ Աստված մոտ է մեզանից յուրաքանչյուրին։ Աստված հեռու չի։ Մենք եկել ենք այս աշխարհ, ապրում ենք այս աշխարհում եւ պիտի մեկնենք այս աշխարից։ Վստահ եմ, որ բոլորդ էլ ճամփորդել եք օտար երկիր։ Երբ որ մենք օթանավակայան ենք իջնում, աշխատակիցները այնտեղ, պաշտոնյաները, մեզ 3 հարցեր են տալիս, եթե ուշադիր եք եղել։ Նրանք մեզ հարցնում են, որ ո՞րն է ձեր այցի նպատակը։ Ինչ նպատակով եք եկել այս երկիր։ Երկրորդ հարցը մեզ հարցնում են, հետ դարձի տոմս ունեք, որ եթե դուք այս երկրի քաղաքացի չեք,
միայն եկել եք զբոսաշրջի կամ ուրիշ նպատակով, յետ դարձի տոմս պետք է ունենաք կամ թիվ պետք է ունենաք։ Եվ երրորդ հարցը, որ մեզ տալիս են, որտեղ եք մնալու, ձեր հասցել, եթե պետք լինի մենք ձեզ որտեղ կարող ենք գտնել։ Երեք հարցեր ամեն երկիր, օտար երկիր մտնելուց մեզ տրվում է և մենք սրանց պատասխանը պետք է ունենանք։ Հիմա մենք այս աշխարհ ենք ժամանել, ծնվել մեր ծնողներից և որոշ ժամանակ հետո այս աշխարից վերադառնալու ենք մեկ այլ տեղ։ Եվ այս երեք հարցերը կարևոր է, որ ամեն մարդ իր կյանքի համար պատասխանի։ Որն է քո այցիդ նպատակը, քո կյանքի ծնվելուդ, աշխարհ գալուդ նպատակը գիտես, փնտրում ես այդ նպատակը, որտեղից ենք եկել, ինչ ենք անում և ուր ենք գնում։ Ամեն մարդու այս հարցերը պետք է մտահոգեն։ Հետ դառնալու պատրաստ ես, տոմս ունես, ետ վերադարձի։ Գաղտնիք ասած չեմ լինի, որ ոչ ոք այս աշխարհում չի մնալու։ Ինչպես հոբի գրքի մեջ են կարդում, մերկ ենք եկել և մի օր, ասեք, մերկ էլ պիտի այս աշխարից մեկնենք։ Մենք բոլորս մեռնելու ենք, սիրելի եղբայրներ, քույրեր։ Սատանայի սուտը, որ Ադամին ու Եվային խափեց ծննդոց 3-4-ի մեջ, որ չեք մեռնի, այդ սուտը այլևս բացահայտված է, կմեռնեք և բոլոր մարդիկ ուզենք կամ չուզենք մահանում են։ Մեկ օրվա մեջ աշխարի վրա 150,000 մարդ մեռնում է։ Ամեն օր 150,000 մարդ տոմսով ետ է վերադառնում այս աշխարից։ Մահից կարելի է վախենալ, կարելի է չվախենալ, բայց դրանից չի փոխվի քո մահանալու փաստը։ Մահը անխուսափելի է, վախենաս կամ չվախենաս։ Եվ ուրեմն, սիրելիներ, մենք ետ պիտի գնանք, եկանք և պիտի վերադառնանք։ Ցավոք սրտի վերադարձը նույն տեղը չէ, որ բոլորիս սպասվում է։ Մենք Աստծո խոսքից գիտենք, որ վերադարձին երկու իրարից խիստ տարբեր վայրեր և վիճակներ մեզ են սպասում։ Մեկը դրախտ, մյուսը դժոխք, մեկը Աստծո ներկայությունը, մյուսը զուրկ Աստծո ներկայությունից, մեկը երջանկության, խաղաղության, բերկրանքի, հավերժության վայրը, մյուսը տանջանքի, ատամներ կրճտացնելու և հավիտյան մեղքի մեջ մնալու հարց և վիճակ ունենալու տեղը, վայրը։ Ինչ է քո հետ վերադառնալուդ տոմսը և արդյոք այս կյանքի մեջ այդ նպատակին, որ Աստված ուզում է հանդիպես իրեն, այդ հանդիպումը իրականացավ, թե ոչ։ Երեք հարցեր տամ ձեզ, երբ որ Աստծո հետ հանդիպման մասին խոսք է գնում, ինչ ես ազգում այդ պահին, ինչ ես մտածում, պիտի հանդիպես Աստծուն։ Եվ ես ձեզ ասեմ, եթե այս աշխարում չհանդիպես, հաջորդում հաստատ հանդիպելու ես, աչքերդ փակելու ես այս աշխարի մեջ և հաջորդ կյանքի մեջ, մահից հետո ուզենք կամ չուզենք, ճերմակ, աթոռի, փայլից մեր աչքերը պիտի փորձենք փախցնել, բայց տեղ պիտի չգտնվի։ Ինչ ես ազգում, երբ որ իմանում ես, որ Աստծո հետ հանդիպումդ անխուսափելի է, ինչ ես ազգում։ Ոմանք ասում են, շատ հարցեր ունեմ, այդ օրը ես Աստծուն կտամ։ Ոմանք ասում են, կմեղադրեմ Աստծուն, կասեմ, որ ինչու այսքան դժբախտություն կար աշխարի վրա։ Ոմանք ասում են, շնորհակալություն կհայտնեմ Աստծուն և կասեմ, որ ես իմ կյանքիս մեջ տեսա, որ դու ինձ համար բարիքներ էիր պատրաստել։ Ոմանք ասում են, ոչինչ էլ չեմ ասի, որովհետև Աստծուն տեսնելու պես կպապանձվեմ, ասելիք չեմ ունենա։ Ուրիշներ ասում են, ես կսպասեմ, տեսնեմ Աստված ինչ է ասելու ինձ։ Լավ են այս բոլոր զգացողությունները և մտքերը, բայց ինչու սպասենք հետո հանդիպել Աստծուն, երբ որ Աստված հիմա, այսօր, այստեղ պատրաստ է մեզ հանդիպելու։ Հրավերը իր կողմից է, դուռը իր կողմից բաց է,
Աստված ուզում է, որ փնտրենք եւ գտնենք։ Եթե նույնիսկ այս փնտրտուքը կնմանվի որոշ մշուշոտ կամ մութ տեղում փնտրելուն, որոնելուն, փնտրենք, որոնենք եւ Աստված հեռու չի եւ Աստված մեզ լուր կտա, նշան կտա։ Չգիտեմ, հեչ եղել է, որ մութ սենյակում մեկին փնտրեք, կարծելով, որ մեկը շատ հեռու է ձեզանից, եւ հանկարծ այդ մեկը կողքից ասի, ես այստեղ եմ, կողքտեմ, եւ հանկարծակի է գալիս, որ իրեն չէիք տեսնում եւ գաղափար չունեիք, որ այդքան մոտ կանգնած էր քեզ։ Ճիշտ Աստծուն փնտրելուց կարծեմ եւ գտնելուց այդ նույն զգացողությունն ենք ունենում։ Հոբն ասում է, ականջիս ծայրով էի լսել, հիմա աչկերովս տեսա։ Մենք կարծում ենք Աստված շատ հեռու է մեզանից, այնինչ Աստված մեզ շատ մոտ է եւ մեր մասին ամեն ինչ գիտի։ Հայտնություն 2:23-ի մեջ կարդում ենք. Ես եմ երիկամունքները եւ սրտերը քննողը։ Աստված մեր սրտերը, մեր երիկամունքները քննողն է, գիտի, ամեն ինչ գիտի մեր մասին։ Սաղմոս 139:1-ից եմ կարդում. Տեր, դու քննում ես ինձ եւ ճանաչում ես ինձ։ Դու գիտես իմ նստելը ու վերկենալը։ Հերվից իմանում ես իմ մտածմունքները։ Իմ գնալն ու պարկելը քննում ես եւ իմ բոլոր ճանապարհները գիտես։ Որովհետեւ դեռ բնավ խոսքը իմ լեզվի վրա, ահա ով Տեր, դու ամենը գիտես։ Իմ ետևից եւ արջևից պատում ես ինձ եւ քո ձեռքը դրել ես ինձ վրա, իսքանչելի է։ Ետևից, արջևից եւ ինձ վրա քո ձեռքը դրել ես։ Այս գիտությունը ինձ համար շատ զարմանալի է, բարձր է, չեմ կարող հասնել նրան։ Ուր գնամ քո հոգից եւ քո երեսից, ուր փախչեմ։ Աստված գիտի ամեն ինչ, տեսնում է մեզ եւ Աստված ուզում է, որ մենք իրեն հանդիպենք։ Ինչ կասի Աստված, եթե այսօր հանդիպենք իրեն։ Աստված արդեն ասել է. Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ եւ ես ձեզ հանգիստ կտամ։ Աստված արդեն ասել է, ես չեկա, որ դատեմ, այլ եկա, որ փրկեմ, որովհետեւ դուք արդեն իսկ մեղքի պատճառով դատապարտության տակ եք։ Ուրեմն ես եկել եմ որպես փրկիչ, որպես բարեկամ, որպես մտերիմ եւ ուզում եմ, որ իրար հետ հանդիպենք եւ խոսենք։ Գիտեք, շատ բաներից ենք մենք վրթովում, նեղվում, բայց կարծեմ շատերս ամենաշատը նեղվում ենք, երբ որ մեզ հարազատ մեկը հեռախոսով մեզ զանգում եւ ասում է, հետդ խոսելու կարեւոր բան ունեմ, եկ հանդիպենք, հեռախոսով չեմ կարա ասեմ։ Ունեցել եք այդ զգացողությունը։ Լավ կլինի, որ ճնշման ապարատ լինի այդ ժամանակ մեր մոտ, մի հատ չափենք մեր ճնշումը։ Հանդիպենք, բայց չգիտենք ինչ պիտի խոսենք։ Կարևոր բան կա խոսելու, բայց հեռախոսով չի կարող ասել։ Եվ մանավանդ, երբ որ ասում ես, ուր ես գամ խոսենք, ասում ես, չէ, հիմա չէ, թող մնա, վաղը մի ժամ կպայմանավորվենք, կխոսենք։ Այդ առաջիկա գիշերն ու երազներն էլ փախան, կարծեմ թե քունն էլ փախավ։ Բայց Աստծո հետ հանդիպման համար այս զգացողությունը չպետք է ունենան։ Աստված սկզբից եւ այդ ասում է, ինչ ունի մեզ հետ խոսելու, երբ որ հանդիպենք։ Երբ որ Աստծուն հանդիպենք, Աստված մեզ սիրո, փրկության, ներումի, բժշկության խոսքեր ունի ասելու։ Ուրեմն վազենք, հերթը առաջ գցենք եւ շուտով հանդիպենք Աստծուն։ Դավիթ թագավորը իր որդուն Սողոմոնին, իմաստուն Սողոմոնին, ավելի իմաստուն խորհուրդ է տալիս ամենացորդած 28:9-ի մեջ. Եվ դու որդի, իմ Սողոմոն, ճանաչիր քո հայրերի Աստծուն, ծառայիր նրան ամբողջ սրտով ու հոժար մտքով, քանզի Տերը քննում է ամենքի սրտերը, եւ նա գիտի բոլորի մտածումները։ Եթե փնտրես նրան, նա կգտնվի քեզ համար, եւ եթե թողնես նրան, նա քեզ
կլքի հավիտյան։ Հայրը որդուն ժառանգություն է տալիս։ Թագավոր հայրը թագավոր որդուն հարստություն է թողնում, եւ այդ հարստությունը ահա այս խորհուրդն է։ Փնտրիր Աստծուն, ամբողջ սրտով, մտքով, հոժարությամբ սիրիր եւ ծառայիր այդ Աստծուն։ Քո հոր Աստվածն է, քո հայրերի Աստվածն է։ Մենք փորձեցինք այդ Աստվածը եւ այդ Աստվածը քեզ ենք տալիս որպես ժառանգություն։ Եվ եթե փնտրես, կգտնես, մոտենաս, կմոտենա, բայց եթե թողնես նրան, հավիտյան նա քեզ կլքի։ Ուրեմն ամուր բռնիր եւ հանդիպիր այդ Աստծո հետ։ Եսայի մարգարեն հանդիպեց Աստծո հետ։ Եսայի մարգարեության 6-րդ գլխի մեջ տեսնում ենք, թե ինչպես տեսիլքով մարգարեն մինչև սրբարանը հասավ եւ տեսավ այն մեկին, որի առջև իր մեղքերը տեսավ, իր հանցանքները տեսավ եւ խնդրեց Աստծուն։ Հետաքրքիր է, որ Եսայի մարգարեության 5-րդ գլխի մեջ մարգարեն Իսրայելի ժողովրդին վայ վայ է կարդում, վայ ձեզ, որ այս մեղքերը գործեցիք, վայ ձեզ ուրիշներին, Իսրայելի ժողովրդին վայեր է կարդում։ 6-րդ գլխի մեջ Աստծուն հանդիպելուց հետո, լավ տեսեք տարբերությունը, վայերը իրեն է կարդում, վայ ինձ, ես պղծաշուրտ մարդ եմ, ես ինչպես կարող եմ Աստծո առջև կանգնել, վայ ձեզը, հիմա ինչ եղավ, վայ ինձի փոխվեց։ Աստծո հետ հանդիպումը տարբերություն բերում է մեր կյանքի մեջ։ Մեկը, որ Աստծուն հանդիպել է, մենք անպայման նրա խոսքերի վարմունքի մեջ տարբերությունը զգալի կերպով տեսնում ենք։ Եվ ահա մարգարեն փոխվեց եւ սկսեց ավելի իր անկատար եւ իր մեղավոր վիճակը տեսնել։ Բայց Աստծո այդ հանդիպումը սրանով չի վերջանում։ Երբ որ ինքդ քեզ տեսնում ես այդ լույսի մեջ եւ Աստծո Սուրբ կրակը այրելով քեզ մաքուր է դարձնում, այն ժամանակ կարող ես նաև տեսնել Աստծո ներկայությունը, Աստծո հետ խոսել եւ Աստծուց օրհնություններ վերցնել քո կյանքի համար։ Մենք ամբողջ սրտով եւ հավատքով պիտի փափագենք հանդիպել Աստծո հետ։ Մեր կյանքի գերագույն նպատակը պիտի լինի, եթե մինչեւ այսօր չենք հանդիպել, անհանգիստ պիտի լինենք եւ ասենք, ես ուզում եմ հանդիպեմ այն մեկին, ով ինձ ստեղծել է, ով ինձ սիրում է, ով գիտի մասին ամեն ինչ, քննում է իմ սիրտը, անցյալս, ներկաս, ապագաս նույնիսկ գիտի։ Եթե որևէ գուշակ լինի մա քաղաքում, որ մեր մեկ շաբաթ հետոն ապագան ասի, ինչքան մարդիկ առանց հասկանալու մեղ գործելով, որտեղ դա լուրջ մեղք է արգելված, կվազեն միայն թե ապագան իմանան։ Սիրելիս, քո ապագան այստեղ Աստծո խոսքի մեջ առանց վճարելու, որտեղ վճարված է Աստված, քեզ ասում է, եւ այդ ապագան շատ պարզ է։ Եթե Աստծո հետ հանդիպես եւ Աստծո հետ հաշտվես, ապագադ խոստացվում է փայլուն հավիտենական երանություն։ Եթե չհանդիպես Աստծուն, եթե մերժես եւ եթե ասես, որ այդքան էլ վստահ չեմ այս խոսքերին, հավատքս չի հերիքում, ախր ո՞նց կարող եմ հանդիպել, հետաձգես, եւ այդ հանդիպումը չկայանա այս երկրի վրա, քեզ վստահեցնում եմ հաջորդ աշխարի մեջ անխուսափելի հանդիպում պիտի ունենաս։ Մարկոսի ավետարանի 5-րդ գլխի մեջ այդ կինը կար, որ 12 տարի արունահոսության հիվանդություն ուներ, եւ այս կինը ասում է, ինչքան ինչ ուներ չուներ, ծախսել էր, բժիշկներին էր տվել, բայց որևէ արդյունք իր առողջությանը չէր ստացել։ Խեղճ վիճակ է։ Եվ այս կինը ուզեց հանդիպել Աստծուն։ Միտքը դրեց հանդիպել Հիսուսին։ Եվ Հիսուսին մոտենալով իր մտքի մեջ շարունակ ասում էր, եթե միայն շորի ծայրին կպնեմ, միայն կպնեմ, ինձ հերիք է։ Եվ այս հավատքով հիշում եք, երբ որ կպավ, արյուն ասում է կանգնեց եւ ցամաքեց անմիջապես, բժշկությունը ակնթարթային եղավ, եւ նույնիսկ ինքն էլ թերևս շփոթվեց,
եւ Հիսուսն հարցրեց աշակերտներին, ով ինձ կպավ։ Հիշու՞մ եք ինչ ասեցին աշակերտները։ Տեր, այսքան բազմություն կա, ամենքն էլ քեզ կպան, ինչ ասելը, ով ինձ կպավ։ Հիսուսն ասեց, չէ, ինձանից զորություն ելավ։ Այդ կպնողների մեջ մեկը կար, որ հավատքով եւ նպատակով ինձ կպավ։ Եվ այդ հավատքը ուժ եւ զորություն տարավ ինձանից։ Եվ անշուշտ պատմությունը մեր առջևն է։ Գիտեք, այս կնոջ հիվանդությունը օգուտ եղավ իրեն, որ Աստծուն հանդիպի։ Համաձայն եք, թե չէ ինձ հետ։ Շատերս ասում ենք, ինչու հիվանդություն կա երկրի վրա։ Պատասխանը շատ պարզ է, որովհետև մեր ծնողները, նախածնողները մեղ գործեցին, մեղքը եւ անեծքը տարածվեց մեր վրա, եւ այդ մեղքը բերեց մահ, եւ մահվան նախանշաններն էլ հիվանդություններն են։ Մենք մեռնելու ենք, եւ այդ նախանշանները, սիգնալները հիվանդություններն են, որ դու մեռնում ես ամեն օր։ Բայց սիրելիներ, հիվանդությունը լավ առիթ է սեփական կյանքը վերանայելու, նորից պիտի ասեմ։ Հիվանդությունը լավ առիթ է սեփական կյանքը վերանայելու, վերաիմաստավորելու եւ կեղծ արժեքներից հրաժարվելու համար։ Հիվանդության մեջ մարդը սկսում է կյանքին այլ գույներով նայել։ Երբ որ մահվան սառը քրտինքը մարդու վրա է գալիս, արժեքները վերաարժեքավորվում են, այդպես է թե չէ, եղբայրներ, քույրեր։ Բաներ, որոնք մեր կյանքի համար շատ արժեք ունեին, անարժեք են դառնում։ Այդ հիվանդության մեջ է, որ հազարներ եւ միլիոններ Աստծուն են գտել։ Ոչ թե Աստված հիվանդացրել է, որ իրեն գտնենք, բայց ցավոք սրտի, մինչեւ որ չենք հիվանդացել, նեղության մեջ չենք ընկել, այդպես էլ կյանքի իմաստին լուրջ չենք վերաբերվել։ Աստծուն հանդիպիր։ Եթե առողջ ժամանակ չես հանդիպել եւ դժվար օրերդ գա, հիվանդ օրերդ գա, հիշիր, որ գոնե այդ ժամին դեռ ուշ չի Աստծուն հանդիպելու։ Աստված ողորմած է, որովհետև ամեն բան ներում է։ Եվ ներում է միայն այն դեպքում, երբ մարդը հոգում ըզգում է մեղքի գիտակցությունը։ Աստված ողորմած է, բայց երբ որ դու քո մեղքի գիտակցությունը չունենաս, չզգաս եւ չխոստովանես, այդ ողորմած Աստծո ողորմությունը քեզ ինչ օգուտ պիտի տա։ Բայց երբ որ զգաս եւ հանդիպես Աստված ողորմության ձեռք կերկարի քեզ, Աստված ողորմած է, ասենք, ոչ թե այն հույսով, որ չարիք գործենք, շատերն ասում են, Աստված ողորմած է, ուրեմն ինչ անենք, Աստված կների, ոչ, այդ հույսով չասենք, Աստված ողորմած է, այլ որպեսի մեղանչելիս ապաշխարանքի հույս ունենանք, բարսեղ մաշկևորցին է ասել այս խոսքը։ Այսինքն, Աստված ողորմած է, ոչ թե որ մենք մեղ գնանք գործենք, այլ երբ որ մեղքի մեջ ենք, հույս ունենանք ապաշխարելու, որտեվ Աստված ողորմած Աստված է։ Հակիրջ մի բաժին էլ ուզում եմ խոսենք այսօր, 6 կետեր, շատ պիտի չթափանցեմ խորքը, եւ այս բաժնի անունը պիտի դնեմ նրանց համար, ովքեր ասում են, լավ, Աստծուն հանդիպենք, բայց Աստված կա թե չկա, Աստված գոյություն ունի թե գոյություն չունի, դա միայն քարոզիչների, եկեղեցիների, կրոնական մարդկանց մտքի մեջ, նյութի մեջ եղած Աստվածն է, թե իրականում կա, Աստծո գոյության մասին։ Պիտի չասեմ ապացույցներ, սիրելներ, որտեվ պիտի չուզեի ես ապացուցել, որ Աստված կա։ Աստված ապացուցվելու կարիք չունի, նույնիսկ Աստվածաշունչը չի ապացուցում, որ Աստված կա, Աստվածաշունչը ընդունում է, որ Աստված կա, եւ մեզ ներկայացնում, ծանոթացնում է Աստծուն։ Շատերն ասում են, մինչ օրս գիտությունը չի ապացուցել, որ Աստված կա։ Լսել եք այս գաղափարը։ Ես պիտի ավելացնեմ սրան, բայց մինչ օրս գիտությունը չի էլ ապացուցել, որ Աստված չկա։ Եթե չի ապացուցել կա, չի ապացուցել, որ նույնիսկ չկա Աստված։ Բայց
վեց կետեր կան, որոնք ուզում եմ արագ-արագ անցնենք, նրանք, ովքեր դեռ չեն հանդիպել Աստծուն, ավելի իրատեսական լինեն եւ այդ հանդիպումը փնտրեն այսօր։ Այս տիեզերքը, որում մենք ապրում ենք, այս հսկայական տիեզերքը, ունի կարգ ու կանոն։ Տիեզերքում գործում է կարգ ու կանոն, որը մեզ հուշում է, ասում է, որ տիեզերքը ստեղծող ունի։ Քաոս չի, անկանոն չի, ամեն բան օրենքի եւ կանոնի է հետևում։ Երբ որ դուք մի տեղ եք մտնում, որ ամեն ինչ դասավորված է, շարված է, կարգ ու կանոնի մեջ է, դուք ենթադրում եք, չէ՞, որ այդտեղ մեկը դասավորել է, եթե ոչ, կփլվեր եւ քաոսի կվերածվեր։ Երկրորդ, DNA-ն մարդու, կամ ինչպես ասում ենք, DNA-ը անգլերենի մեջ։ Դուք գիտեք, որ ինչպես որ համակարգչային համակարգչային ծրագիր ունի, մեկերից եւ զրոներից բաղկացած, 1100, 1100, բայց այս ծրագիրը ինֆորմացիա է իր մեջ պարունակում։ Այդպես էլ մեր մեջ, մեր DNA-ի կոդը բջիջներից յուրաքանչյուրում կա այդ ինֆորմացիան, եւ օրինակ գիտնականները համառոտագրել են այդ ինֆորմացիան 4 տարերից, եւ A, T, G, S, կամ անգլերեն A, T, G, C, եւ սրանք մարդու բջջում դասավորված են հերթականությամբ A, T, G, C, C, A, T, G, երբ որ այս բոլորը վերցնում են, ինֆորմացիա կա ամեն մարդու բջի մեջ, DNA-ի մեջ գրված, ծրագրավորված այդ բջի վարքը, այդ բջի քայլերը եւ գործողությունները։ Ամեն մեկ բջում մարդու, սիրելներ, 3 միլիարդ այս տարերից կա, կարող եք պատկերացնել։ Մեր մարմնի մեկ բջի մեջ այնքան տեղեկություն կա, որ 1000 հատ գրքի ծավալի տեղեկությունից ավելի շատ է։ Ո՞վ է այս բոլորը գրել, ով է այս բոլորը դրել մարդու մեջ, պատահականությամբ հնարավոր չեր լինի։ Երորդ, Աստծո հանդեպ համընդհանուր հավատքը, ծարավը փաստ է, որ Աստված կա։ Բոլոր ժամանակներում, բոլոր ազգերը, բոլոր ժողովուրդները կրոնի զգացում ունեցել են, հավատացել են գերիշխան մեկին, վերին մեկին, բոլոր ժամանակներում, բոլոր ժողովուրդները։ Իմաստուններից մեկ ասել է, ծարավը լավագույն ապացույցն է ջրի գոյության։ Եթե ծարավ ենք, ուրեմն սա ապացուցում է, որ ջուր կա, դրա համար մենք ձգտում ենք դեպի այդ ջուրը։ Եթե կրոնական են բոլոր ազգերը, հավատում են վերին մեկին, նշանակում է այդ ջուրը, այդ մեկը երկնքում կա։ Չորրորդ, Հիսուսի պատմական գոյությունը։ Այսօր որևէ կասկած չունի որևէ մեկը, որ Հիսուսը իրական գոյություն է ունեցել, ապրել է երկրի վրա շուրջ 2000 տարի առաջ, այդ մասին վկայում է Աստվածաշունչը, քրիստոնեական հոգևոր օժանդակ գրականություն եւ նույնիսկ ոչ հոգևոր գրականությունը, եւ փաստված է Հիսուսի պատմական գոյությունը։ Դարձյալ ուրիշ ապացույց, Աստվածաշնչային մարգարեությունները կատարվել եւ կատարվում են։ Աստվածաշնչում բազմաթիվ մարգարեություններ կան։ Աստծո խոսքի մոտ 30%-ը մարգարեական է։ Բաներ կան, որոնք գրված էին եւ կատարվեցին, բաներ կան, որոնք հետո պիտի կատարվեն։ Ամեն անգամ, երբ որ մարգարեությունը կատարվում է, սա եւս փաստ է, որ այս գիրքը, որի կնիքը Սուրբ Հոգին է դրել, մեզ ճիշտ եւ ճշգրիտ բաներ է փոխանցում։ Եվ վերջինը պիտի ասեմ, որպեսզի այս հանդիպումը արագացնենք, եթե կուզեք Աստծո գոյության մասին փաստ, միլիարդավոր պատասխանված աղոթքները։ Այսօր երկրի վրա միլիոնավոր մարդիկ, պատմության ընթացքում հարյուրավոր միլիոն մարդիկ վկայել են, ճշմարտախոս մարդիկ, գիտակից մարդիկ,
որ իրենք աղոթում են Աստծուն եւ Աստված աղոթքները լսում եւ պատասխանում է։ Ով է լսողը եւ պատասխանողը, եթե Աստված չլիներ քավլիցի։ Հանդիպում Աստծո հետ ուզում ենք, անշուշտ ուզում ենք։ Քայլը անենք, անշուշտ անենք, որտեղ Աստված իր քայլը արդեն կարդացինք, արել է, մեզ այս աշխարհը բերել, որոշել է սահմանները, որպեսզի իրեն փնտրենք եւ գտնենք։ Քայլ արա, հանդիպիր Աստծուն եւ կհիանաս այդ հանդիպման արդյունքներից։ Օգոստոս երանելու խոսքով պիտի փակեմ այս պատգամը, որ հետեւյալն է ասում. Ես ուզեցի հասկանալ, որպեսզի հավատամ։ Նորմալ է, չէ՞։ Ես ուզեցի հասկանամ, որպեսզի հավատամ, բայց երբ հավատացի, այն ժամանակ հասկացա։ Երբ հավատացի, այն ժամանակ հասկացա։ Եթե խնդրեմ, որ խոնարենք մեր գլուխները եւ մեր ուշադրությունը սևեռենք Աստծո վրա։ Մենք կասկած չունենք, որ Աստված մեր մեջ այստեղ ներկա է, ամենուրեք Աստված։ Սաղմոսի մեջ ասում էր, ուր գնամ, ուր փախչեմ, ուր լինեմ, դու այնտեղ ես։ Եվ ահա, Տերը մեր մեջ է, Աստված ամեն ինչ գիտի քո մասին, ամեն ինչ գիտի իմ մասին։ Աստված այս հանդիպումը ինքն է ծրագրել, որպեսզի մենք հանդիպենք իրեն, մեր քայլերը ուղեց դեպի իր տունը, իր ներկայությունը։ Եվ Տերը այս հանդիպմանը երկար է սպասել, որպեսզի դու եւ ինքը միասին հանդիպեք իրար։ Տեր Հիսուս, ես գիտեմ, որ դու այստեղ ես, ես հավատում եմ, որ դու այստեղ ես, թեև իմ ֆիզիկական աչքերով չեմ կարողանում քեզ տեսնել, բայց գիտեմ, որ դու ինձ տեսնում ես, ինձ լսում ես, քո ձեռքդ առջևից, ետևից, վրայից ինձ հսկում է։ Ես ուզում եմ հանդիպել Տեր քեզ, ուզում եմ այդ հանդիպումը, այդ հպումը զգամ իմ կյանքի մեջ։ Ուզում եմ հիմա ինձ, ով Տեր, այս հանդիպումով վերափոխես, այս հանդիպումով նորացնես, թարմացնես, այս հանդիպումով, ով Տեր, իմ հոգևոր աչքերը բացես, այս հավատքով, որ քեզ եմ հանդիպում, որից հետո ամեն բան հասկանամ եւ հասկանալով քեզ ծառայեմ եւ քեզ սիրեմ։ Ով Տեր, իմ կյանքիս նպատակ իմ առջև դրեցիր, դու ինձ կյանք ես տվել, որպեսի խարխապելով քեզ փնտրեմ եւ գտնեմ, թեև դու հեռու չես ինձանից։ Ահա, ով Տեր, քեզ մոտ եմ, քեզ գտնում եմ քո խոսքիդ մեջ, քո ներկայությանդ մեջ, քեզ աղոթում եմ եւ խնդրում եմ, որ իմ կյանքս կատարելապես քո ձեռքերիդ մեջ վերցնես եւ դու փառավորվես։ Փառք ես, Հայր, քո ներկայության համար։ Ամեն։